Հայաստանը փոխում է բանակի կառուցման փիլիսոփայությունը պաշտպանական ստրատեգիայից անցում կատարելով հարցակողականի։ Այս մասին առաջին հանրային հեռուստաընկերության եթերում 3 հայտարարեց Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Նրա խոսքով, վերջին շրջանում հայկական բանակը փոխում է իր նախկին պաշտպանական ստրատեգիան, այդ նպատակով ձեռք բերելով նոր զինատեսակներ։ Այս համատեքստում նա օրինակ բերեց Ռուսաստանի հետ Su-30SM տեսակի կործանիչների ձեռք բերման գործարքը և 100 միլիոն դոլարի նոր պաշտպանական վարկային պայմանագրի կնքումը։ Դրանցից է Su-30SM տեսակի կործանիչների ձեռք բերման մասին պայմանագրի կնքումը, ասաց նախարարն իր խոսքում, նաև պատասխանելով այդ պայմանագիրը քննադատողներին։ Քննադատողների մեծ մասը նշում է գործարքի բարձր արժեքը, գին, որակ հստակ վերլուծության բացակայությունը և Su-30SM-ների կիրառման արդյունավետությունը զարգացած հակաօդային պաշտպանության համակարգի պայմաններում, որն ունի Ադրբեջանը։ Ինչ է նշանակում գործարքը թանկ է։ Ինչի հետ են համեմատում։ Եթե մենք Su-30SM-ի միջոցով կարողանում ենք առաջնագծից 100-ավոր կիլոմետր հեռավորության վրա արդյունավետ խնդիրներ իրականացնել, խնայել տասնյակ և 100-ավոր զինվորների կյանքեր, ապա ինչ թանկարժեքության մասին է խոսքը, ասաց նախարարը։ Նրա խոսքով Հայաստանի զինված ուժերը չեն պատրաստվում սպառազինությունների մրցավազքի մեջ մտնել և համալրվում են այնպիսի զինատեսակներով, որոնք հնարավորություն կտան չեզոքացնել հակառակորդի նկարտումները։ Ոչ քանակական առումով, ոչ ժողովրդագրական առումով, ոչ տնտեսական առումով հավասար չենք կարող լինել Ադրբեջանի հետ։ Դրա համար մենք ավելի շատ ուշադրություն դարձնելու ենք որակական խնդիրներին։ Մենք այնպիսի ձեռքբերումներ ենք իրականացնում, որոնք կարող են մեզ հնարավորություն տալ հակառակորդի հնարավոր նկարտումները չեզոքացնել, հանրային հեռուստաընկերության եթերում ասաց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, նշելով նաև, որ բանակի հարցակողական ստրատեգիայի անցումն ունի լուրջ հիմքեր։ Փոխվում են ժամանակները և պայմանները, բանակը պետք է համապատասխանի ներկայի մարտահրավերներին և հաղթահարի դրանք։ Ուստի մենք պարտավոր ենք գնալ այդ քայլին, քանի որ, ինչպես ասում են, պաշտպանվող բանակը վերջում միշտ պարտվում է, եզրափակեց նա։ Հաղորդավարի հարցին հարցակվելու ենք նաև, Տոնոյանը պատասխանեց, իսկ ինչու ոչ։ Ռուսական նոր վարկով, որը ևս 100 միլիոն դոլար է կազմելու, Հայաստանը ձեռք է բերելու այնպիսի սպառազինություն, որը հնարավորություն կտա, չմտնելով սպառազինությունների մրցավազքի մեջ, խնդիրները հաջող լուծել։ Սպառազինության տեսակը, ըստ նախարարի, դեռ գաղտնիք է։ Նյութի աղբյուր, Arm Times։Հայաստանում կա տարածված մտայնություն, որ Հայաստանն ի տարբերություն Ադրբեջանի չունի արևմուտքի համար կարևոր և նշանակալի աշխարհագրական դիրք և նաև հետաքրքիր ռեսուրս։ Այդ կարծիքը պարբերաբար շրջանառվում է տարբեր թեմաներով և ձևակերպվում տարբեր հարցերի և խնդիրների առիթով։ Արդյոք մտայնության նպատակն այն է, որ Հայաստանի հանրությանը համոզեն, թե Հայաստանն արևմուտքի համար այլ բանի համար հետաքրքիր չէ, քան այսպես ասած նվեր, որ մատուցվում է կարևոր Ադրբեջանին գոհացնելու կամ ինչ-որ բանի համար պայմանավորվելու նպատակով։ Այդ կասկածի տեղիք տալիս է այն, որ գործնական մակարդակում դա եղել է Հայաստանի հանդեպ հենց ռուսական քաղաքականության ոճը և բնույթը, Հայաստանի շահերի և անվտանգության հաշվին պայմանավորվել Թուրքիայի և Ադրբեջանի հետ։
Դրա վերջին վտանգավոր եւ ողբերգական հետևանքը ապրիլյան քարորիա պատերազմն էր։ Ռուսական քաղաքականության այդ ոճի պարագայում քիչ հավանական չէ, որ դա արդարացնելու կամ նենգափոխելու համար փորձ արվի տարբեր շրջանակների օգնությամբ ներդնել նաև այն մտայնությունը, որ իրականում արևմուտքն է Հայաստանը նվեր դիտարկում Թուրքիայի կամ Ադրբեջանի համար։ Ըստ այդմ, օրինակ, արևմուտքն է շատ ուզում, որ հայկական կողմն Ադրբեջանին վերադարձնի Արցախի տարածքները։ Աշխատում է այդ մարտավարությունը, թե ոչ, բավական բարդ է ասել, բայց օրինակ ապրիլյան քարորյան աղաղակող դրսևորումներ այն իրողության, որ իրականում Ռուսաստանն է փորձել հայկական անվտանգության ու կյանքերի հաշվին պայմանավորվել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ լուծել իր հարցերը։ Ու քանի որ Հայաստանի հանրությունն արդեն ոչ թե այսպես ասած պատմական հետևանքով, ոչ թե միայն պատմության գրքերից, այլ իրական կյանքում բախվեց, իր մաշկի վրա զգաց ռուսական այդ քաղաքականության հետևանքը, Մոսկվան ուղակի ստիպված էր առնվազն մարտավարական մակարդակում փոխել քաղաքականությունը եւ առնվազն համբերել միաժամանակ փորձել սիրաշահել հայերին։ Միաժամանակ այդ ժամանակահատվածը թերևս համարվում է ամենանպաստավորը։ Աշխատել Հայաստանի հանրության մոտ արևմուտքի հանդեպ կասկածները խորացնելու ուղղությամբ։ Առավել ևս, որ հետո գուցե հնարավոր կլինի նաև ինչ-որ բան անել ու գցել արևմուտքի վրա։ Օրինակ, կարծիք կա եւ այն հնչում է տարբեր առիթներով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներին Ադրբեջանն անհրաժեշտ է Իրանի դեմ քայլերի համար։ Եվ այդ իսկ պատճառով Վաշինգտոնը կփորձի Բաքվին գրավել Արցախյան խայծով։ Ընդ որում, այդ կարծիքը շրջանառվում է արդեն տարիներ որոշակի աշխույժ փուլերով։ Իրականում այն թերևս բացարձակապես չի դիմանում քննադատության, որովհետև Իրանի դեմ որևէ շատ թե քիչ շոշափելի հենակետի վերածվելու դեպքում Ադրբեջանը կանգնելու է ընդհուպ ոչնչացման սպառնալիքի առաջ։ Ընդ որում, խոսքն ամենևին այսպես ասած ճակատային բախման հետևանքի մասին չէ, այլ Ադրբեջանի ներսում Իրանի ունեցած ահռելի ազդեցության, որը սահմանային իրավիճակներում Թեհրանն անկասկած գործի կդնի ամբողջ ուժգնությամբ։ Ադրբեջանի իշխանությունը պետք է լինի կատարյալ հիմար այդ օրինակ պարզունակ խայծ կուլ տալու համար։ Բայց ամբողջ հարցն այն է, թե ունի արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգներն այդ օրինակ մտադրություն կամ ռազմավարություն Բաքուն դարձնել Իրանի դեմ գործողության հենակետ։ ԱՄՆ-ն այդ օրինակ մտադրություն կունենա այն դեպքում, եթե ունի Ադրբեջան պետության ոչնչացման ռազմավարություն։ Բաքվի եւ Թեհրանի բարդ հարաբերությունն անշուշտ նորություն չէ, սակայն այդ հարաբերությունը կարող է ենթարկվել հայ-իրանական հարաբերության որոշակի ազդեցության, եթե տեղի ունենա այդ փոփոխությունը Երևանի ու Թեհրանի միջև կապերում։ Իսկ այստեղ անշուշտ նոր տարերն արդեն իսկ առկա են, մասնավորապես Սիրիայում հայկական մարդասիրական առաքելության մեկնարկի համատեքստում, որտեղ Հայաստանի գործընկերը միայն Ռուսաստանը չէ, այլ նաև Իրանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը փետրվարի 26-ին այցելել է Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտի, եղել է մարտական հենակետերում, զրուցել զինծառայողների հետ, հետաքրքրվել նրանց պատրաստակամությամբ։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է կատարել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը։ Դավիթ Տոնոյանը վստահեցրել է, որ զինանձնակազմի սոցիալ-կենցաղային հարցերը գտնվում են ռազմաքաղաքական ղեկավարության ամենօրյա խիստ ուշադրության կենտրոնում։ Նախարարը հետևել է նաև զորավարժարանում ընթացող մարտական պատրաստության պարապմունքներին, նշված է Հովանիսյանի գրառման մեջ։ Նյութի աղբյուր, Լրագիր, AM։